Մարիա հեռուստասերիալում Դավիթը Մարիային տուն է հասցնում, վստահ լինելով, որ այժմ նա պետք է լինի ապահով միջավայրում։ Իսկ ինքը միանգամից գնում է Մարիայի աշխատանքի վայր, որոշելով գործել առանց նրա իմացության։ Նա դիմում է Մարիայի քարտուղարուհուն, խնդրելով Սոֆիայի հեռախոսի համարը, միաժամանակ հստակ զգուշացնելով, որ Մարիային ոչինչ չի ասի այս մասին։ Քարտուղարուհին զգալով իրավիճակի լրջությունը համաձայնում է։ Դավիթը ստանում է Սոֆիայի համարը եւ անմիջապես զանգում։ Այդ պահին Սոֆիայի կողքին է Արտակը։ Սոֆիան լսելով անծանոթ ձայն, զարմացած է ու չի հասկանում իրեն ով է զանգել։ Երբ Դավիթը ներկայանում է, Սոֆիան շփոթված կրկնում է նրա անունը։ Այդ պահին Արտակը վերցնում է հեռախոսը եւ խոսում։ Հեռախոսազրույցից հետո Դավիթն ու Արտակը պայմանավորվում են հանդիպել։ Հանդիպման ժամանակ Դավիթը հստակ դիրքորոշում է հայտնում, առանց ձևականությունների։ Նախ նա պահանջում է բացատրություն Արտակից, պարզելու համար, թե ինչ գործ ուներ նա իր մայրիկի հետ, ինչու էր հետևել, ինչպես նաև ինչ նպատակներ ունի։ Դավիթը զգուշացնում է, որ եթե եւս մեկ անգամ նման բան կրկնվի, ապա ինքը այլևս այսքան հանգիստ չի խոսի։ Արտակը հակառակ իր սովորական ինքնավստահությանը այս անգամ խոսք չունի, նա ընկճված է, բայց հանդիպումից հետո զայրացած զանգում է Ռաֆին, պահանջելով հանդիպում։ Արտակը սպառնում է, որ եթե Ռաֆը չգա, ապա ինքը պատրաստ է բացահայտել ամեն բան, այդ թվում նաև այն, որ հենց Ռաֆի հանձնարարությամբ է փորձել վնասել Դավիթին։ Նա ասում է, որ պատրաստվում է ամեն ինչ պատմել Մարիային։ Ռաֆը հայտնվում է ամբողջովին քաոսային վիճակում։ Մի կողմից Արտակի ճնշումներն են, մյուս կողմից Մարիան։ Նա կորցնում է վերահսկողությունը, Մարիային ուղարկելով ձայնային հաղորդագրություն։ Ռաֆը ասում է, որ այսուհետ ինքը Մարիայի թշնամին է, որ սկսել է նրա դժոխքը, եւ Մարիան շուտով շատ է զղջալու իր արարքների համար։ Մեր կանխատեսմամբ հնարավոր է, որ առաջիկա սերիաներում տեղի ունենա հետևյալ զարգացումը։ Ռաֆը կհանդիպի Արտակին, բայց այդ հանդիպումը ընդամենը զրույցով չի ավարտվի ու նույնիսկ ոչ էլ վիճաբանությամբ։ Ռաֆը կորցնելով ինքնատիրապետումը կգնա ծայրահեղ քայլի եւ կսպանի Արտակին, սակայն սա դեռ ամենը չէ։ Ռաֆը կարող է այնպես կազմակերպել ամեն ինչ, որ ամբողջ մեղքը բարդվի Դավիթի վրա։ Եվ եթե այս սցենարը իրականություն դառնա, ապա Դավիթը կհայտնվի կալանքի տակ, մեղադրվելով մի հանցանքի համար, որը չի գործել։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ կարծիքի եք այս կանխատեսման մասին։ Գրեք մեկնաբանություն։ Սուր ինձ հարց են տվել, ընկեր ունես։ Նեկունեն ասելի հո անտեր չես։ Նեկունեն։ Այսինքն եթե չունեմ, ուրեմն անտեր է։ Դե բա մարդի թե ընկերներով է հարուստ, թե ընկերներ չունես։ Ինչ ասենք։ Որ կամարի ընկերն է։ Եվ ով է այդ ընկերը։ Օй, դաշը բարձրաձայն ենք ամեն դեպքում։ Իսկ թվում է բոլորից համար բարձր։ Ոնց է ինչ որ բան ստեղեք, չեմ կամ տեղի։ Դու լավ ես։ Կարայինք չեմ ինքի օրինակ տանը լինեինք։ Ես կլինեի անկապիկ։ Ես սուրճ կխմեի տանը, սուրճ։ Ընկերները կարաման են մի խոսքը։ Ռեյսեր։ Դեկնա, նստել ես։ Ես դες ուզում եմ ցույց տալ, թե ոնց է հնարավոր դառնալ դերասան եւ ուղղակի պարկած փող աշխատել։ Խնդրեմ։ Սովինան, ինչի՞ չես աշխատում։ Ալլա, աշխատի։ Որովհետև չգիտեմ։ Այսօր եմ նկարահանման։ Այսօր նեժնի նկարահանումը էլի։ Անիմս գովազդնամ։ Չէ՞ սուր։ Նեժնին նստես սպասում եւ դու իրան գովազ կանես։ Ես Վարդանի կյանքից եմ ուզում։ Կրավաթս քանդելա մեջը պարկելա։ Ջուրը տվեցինք։ Հիմա տալիս ենք ուտելիքը։ Հələ մի բանը ես եմ իրան խանգարում, իրան մլծիկից խանգարում եմ, կտրում եմ իրան։ Ես էլ եմ ուզում սա։ Время пройдет, и ты забудешь все, что было с тобой у нас.
тобой у нас։ Բա, այսպես տաղանդ է մեր Էլենչոն։ Սուրենը կռիվանում, թե ուրա թամի, ես 2 րոպե շուտ հասել եմ։ Փար Կրիշնային։ Կրիշնային։ Ես պատրաստ եմ։ Մենք ֆիլտրով ենք ստորյանում, որ մեր տանջված դեմքերը չտենակ։ Երեխեք դուք գիտեք մենք ինչ բարդ տեսարան ենք խաղացել այսօր, երկուսով, այն որ ուժ չունենք։ Հա, սպառվել ենք, բայց ասա որ ժամը 6:10 է, ես դեռ ուր եմ։ TV-ում եմ։ Դեռ նկարահանմանը մեզ բայրությամբ պետք է ասել, նոր կրկնեմ առավոտին 9:30-ից այստեղ եմ, 3:00 и վաղ այստեղ եմ։ Я в плену, помогите։ Այսենց վաղեմի ընկերներով Գևորգի մուսոնական տարիների ընկերն է, իսկ Ռոմելը իմ լավ ընկերն է։ Եկեք պրիմերային։ Սպասեք առաջիկա արված սերիաներին։ Երևի կհայտնվի։ Երևին որ նա հայտնվելու է, չէ՞ Գրիգ։ Այո։ Ես այսօր այնքան բան եմ հասցրել անեմ, ուղղակի չեք կարա պատկերացնեք, իսկ պատկերացնելու համար մենակ մի բան կասեմ։ Ժամը 6-ն է լինում, ես մինչև հիմա սուրճ չեմ հասցրել խմեմ, ինձ թվում է այդքանով ասվածը թե այս առավոտից ինչ վազվզոցի մեջ եմ։ Ինձ 2 կիլո համբերություն, 3 կիլո նервեր, մեկ էլ մի 4 մեշակ փող պետք, ով կօգնի։ Լավ վերջինը կատակ էր, բայց նախավերջինում նախավերջինը ճիշտ էր։ Աղջիկս կոֆե է պատրաստում։ Տոկը չտա։ Չէ, պլաստմասը։ Նկարում չէ, մենք կնոց աշխատանք ունենանք, որ մեր գործը սկսվի ժամը 3-ից 3-ին ու 6-ին ավարտվի։ Ինչ վատ կլիներ։ Շատ փող չենք ուզում, լավ 3 ժամը։ Շատ չէ, մի քիչ չկանը որ։ Նորմալ։ Մարիա ջան, էս արդարա, որ սենց ցուրտ է հոկտեմբերին։ Իսկ արդարա, որ ես այսենց պիտի նկարվեմ առանց այս Մի պիջակի։ բացի շորերը։ Այդ ինչ ձև է։ Ժողովուրդ, ես իմ աբուլին եմ տեսել։ Արի։ As for now drinking. Շատ։ Չէ, շատ։ Այո։ Կան կարող Մեր նկարահանումները շարունակվում են Մարիա հերոստասերիալի։ Ես ու Թամարիկը սենց բարի ադրացիական հարաբերություններով Ես կասեի սիրով։ սիրով, էկրանից են կողմ սիրով սիրելի հերոստատիտողներ, այդպես մի դատեք մեզ։ Հո, ինք շատ լավ մամա է։ Ստենդատում Թամարա